Դու վախենում ես։ Վախենում ես երեխային ինձ հետ մենակ թողնել։ Ասում եք Բերդից եք եկել։ Հա։ Չէ, պապան չի կարա այդ ձեզ ամաչի։ Ինքը ինձ սիրում է։ Բայց եթե կարա, սարի, խնդրում եմ։ Ես քեզ չեմ ուզում լսել։ Ես քո համար ժամանակ չունեմ։ Պապա, ես հիմա գնում եմ, մյուս անգամ կգամ ու կաշխատեմ նրան։ Ավելի քույրը, այսօր, ժամը 10:00-ին։